Արա Պետրոս, էս հարցազրույցի ձևը փոխել ես։ Էս արդեն անցել ես հեռավարի, Wildberries-ով բան ես գտե, հյուրեր ես գտե բերել։ Էսո, էս են բանը չի արա, այն պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը չի։ Հələ մի րոպե։ Արա չէ, գլուխը նման է, բայց ինքը չի։ Էսի ֆիրմա է, հա, երևի Philips է էսի։ Արա տիրադավ ես ուզում արդեն լիքն են ըստե տիրադավերը, օրը մեկը բացահայտվում է։ Մեր տեղական տիրադավներին թողած, գնացել ես Wildberries-ով տիրադավ ես պատվիրը բերե։ Ինչի՞ դա պետք արա։ Ստել 1000 անգամ քեզի ասինք այն բանին բերել, այն Bentley-ին բերելի։ Մը Նիկոլ Փաշինյանը քեզ ասում էր Նատաշկա, դրան էլ ասում էր Bentley Սամո։ Հենա կբերեիս, էնի կլեր ձմեռ պապիկը, դու էլ կլեիր Ջունանուշիկը։ Նրանց թողել ես մեր տեղականին։ Գնացել ես, ընկել ես Wildberries-ով կիլոմետրերի վրա, ես իմ հեռավար կարգով տիրադավ ես մանեկե։ Հա, ինչ ես ասում։ Լսվում է, Գուսան։ Մի հատ կերգես մեր համար, մի հատ Պետրոսի հետ մշակենք քեզ, մի հատ երգես։ Դե մի հատ պատրաստվի, որ երգելու ես հեսա։ Հիմա դու չեմ հասկանում, հա, դու ծայրագույն վարդապետ ես, թե վարդապետի ծայրագույն ես։ Լավ, հեսա կերևա։ Սկսենք, Պետրոս։ Դե միացրու, ինտերնետդ միացրու, մի հատ մշակենք սրան։